Εντάξει, η Σμέρμοντ, δόλαρα μαΐ, δόλαρα μαχάνωτη, πάνες νέν. Άγκο δέκορε χαμάρ, να χατεσφάτς απραγκνερ νέν. Ας γερατσίκ φιγουρανερով, καρλέ σατ σύρουν δέκορανελ. Άγκο δέκορε. Man. Kann sie nun bei mir kommen. Որոշ բաներ առել եմ Երևանում, այդտեղից Անթիվան համար բաներ կարելի առնել, որ ասենք տեսնված գեղեցիկա դարձնում այգին. Թռչունների համար բույներ, այգու համար տարբեր արձանիկներ, այս սրանք են հատկապես դուրս գալիս ռոմանտիկ ոճի մեջ, ինչ-որ ծաղիկները ձրելու համար, ցնցողներ տարբեր, կան նաև սենցի մեծ ցնցողներ, բայց այս ներքևիները փոքր էին ու գեղեցիկ ոճի մեջ. Այս բաժինն էլ Իռլանդական ազգային տոնն է, Սանտ Պատրիկի, ու դրա հետ կապված բանն է, լրիվ Իռլանդական սիմվոլիկաներ են վաճառվում, Սանտ Պատրիկի օրվա հետ կապված. Խոսքով մի ամբողջ բաժին նվիրված է Սուրբ Պատրիկին. Այսպես